Որովհետև ինչու եմ ես դա խնդրում ձեզնից, ձեզ նայելու է ամբողջ աշխարհը։ Ես ուզում եմ, որ հայ մշակույթը դառնա այն կենարար ջուրը, որ մեզ պիտի օգնի բարձրանալ։ Մենք այսօր շատ հաճախ տեսնում եմ հուսահատ մարդկանց։ Ինչով պիտի մենք ուժեղանանք? Մեր մշակույթով։ Դուք պիտի դառնաք առաջամարտիկները ամբողջ աշխարհում, մեր երիտասարդները ձեզ պիտի տեսնեն եւ Սերո Խանզադյանի սուրբ անունը կրող դպրոցի ուսուցիչների, աշակերտների օգնությամբ ոտքի պիտի կանգնենք, որովհետեւ եթե մարդ ունի ոգեկան կորով, նա չի կործանվում։ Եթե մարդ ունի հույս ու հավատ, նա չի կործանվում։ Սա ամենից կարևորն է։ Իսկ հույս եւ հավատ ո՞վ է մեզ տալիս, ի՞նչն է մեզ տալիս? Հայ մշակույթը։ Ահա այ սա է մեր շարժման նպատակը՝ համահայկական մշակութային շարժում առաջ բերել, նվիրվել մեր մշակույթին, մեր գրականությանը, ապրել հայությամբ, գնահատել ազգությունը եւ աշխարհի բոլոր ազգերի մեջ արժանավոր մեր տեղը ունենալ։ Համաձայն եք ինձ հետ։ Խնդրում եմ, ովքեր համաձայն են, ձեռք բարձրացնեն։ Այո, այ շատ ապրեք, շնորհակալություն։